ընկա, ինչ երեխես լացում։ Առանց հեռախոս մի մնա, կարևոր զանգեր է ստանում։ Ես պատասխանեմ։ Որովհետև ուզում էի բացատրել, որ դու ամուսնացած ես, որ քեզանից հեռու մնա, բայց ոնց որ թե շտապել եմ ինքնավստահ կնոջ դերում հանդես գալու։ Ինչ ասեք ես։ Սպո, ես չեմ պատրաստում գժանոցում հայտնվել, չեմ ուզում ամբողջ կյանքս տարապելով անցկացնեմ։ Ասում եմ ինչա, ասել քեզ։ Ասելա, որ մենակ ես չեմ, որ կարող եմ քեզ երեխա պարգևել։ Լրպի պատճառով մեր ընտանիքը կռիվ չի ընկնելու եղավ։ Ես չպետք է քեզ ներեի, իմ ներել շատ սխալ էր, որտեղ ագրված, որ ես անընդհատ պետք է հասկացողի դերում լինեմ։ Դեմքը դանկացա իմ հետևից, դու մտածելու քեզ սենց պահելու պատճառ կունենա իրեն ժամանակ, երբ որ ես դրա զանգերին պատասխանեի կամ գնայի հետը հանդիպեի, ես թքած ունեմ իր վրա։ Սպոնա ինձ այնպիսի բան ասեց, որ ես վերջին ապուշը կլինեմ, եթե շարունակեմ հանգիստ պահել ինձ։ Ինչ ասել, ինչ ասել, որ դենց ստրեսի մեջ ես ինձ ենկա։ Որ նա էլ կարող է քեզ երեխա պարգևել, կամ էլ երևի այդ երեխան արդեն ճանապարհին է։ Չեմ ցանկանում մտածեմ, որ եղբորդ ասածն էլ իրավացի է, ու ես քեզ ընդքան եմ ազատություն տվել, որ դու դրանք անամոթաբար չարաշահել ես։ Հիմա ինչքան վատ բան կա, լյովը ինձ ա վերագրել, չէ։ Թե լյովն ինձ ինչ ասել, այդ թող մնա իմ մեջ, հիմա ես քեզ եմ լսելու։ Այպա բլը շարունակում ես սրա հետ նուրբ խոսալը։ Լսի, լյով, եթե դու քեզ պետք ասես պահես, ավելի լավ դուրս գնա ստեղից։ Դու էլ ավելի լավ շուտ հարցերդ սկսես, պապ։ Ասա, ինչ գործ ուներ այդ տանիքում, ինչ գործ ուներ Բալայան Սպարտակը տե, ինչ հարաբերությունների մեջ են իրար հետ, ասա թող խոսա շուտ։ Ինչ որ բաների պակաս ունես, հա, սոված ես մնացել, ակնելու շորջ ունես, բանկերին պարտք ես մնացել, թե սիրուտ գլուխդ ես կորցրել։ Ու ինչ էր անում Բալայան Սպարտակը հետ այդ տանիքում, ինչ հարաբերությունների մեջ եք, խոսա։ Մերա չփորձես ասես, որ իրան չես ճանաչելի։ Ճանաչում եմ, բայց պատահական ենք հանդիպել։ Ու ոչ ծնունդի տորը։ Ծաղկաձորում ենք հանդիպել։ Այ այսա, պապ ջան, քո ազատության արդյունքը։ Օրերով թողում էր քաղաքից դուրս էր ետում, նոր ծանոթություններ ա ձեռք բերել աղջիկը։ Ես այսօր տվել եմ գլուխը թռցնեմ վրից, դեպիլ։ Դու ինչ գործ ունեիր ամուսնացած տղամարդու հետ, հա։ Ոնց թե, պապ ջան, ծիծաղացնել ա տալիս վրես։ Ոչ միայն քո վրա, իմ վրա էլ։ Կլինի դուրս գամ։ Վերենքի տեղդ։ Ինչի առաջին օրվանից չասիր, որ ծանոթ եք։ Ինչ իմաստ ուներ։ Իմաստ կար, գոնե դեպքում նա քեզ վրա չէր ծիծաղի։ Ինչ հարաբերությունների մեջ եք։ Ծանոթացել ենք ընդամենը, բայց որ իմացա ընկերդա, ես դրանից ինձ ավելի վատ զգացի։ Աղջի, ինչի էր դրան հասցրել տանիք։ Ինչի էր ուզում ինքնասպան լինել։ Հիմարացել էի, հիմա հիշում եմ, ամաչում եմ։ Դա չենք հարցնում քեզ հիմա ոնց ես զգում, է պատմի ինչ եղել է, հիմանանք շուտ արա։ Սպարտակն է մեղավոր եղել։ Հարց ա տալի, պապան, դեբիլ։ Ինքը ինձ ոչինչ չի խոստացել, ես ուղղակի սիրարվել եմ նրան, չիմանալով որ նա քո ընկերն է ու ամուսնացած է։ Բարև ձեզ։ Է։ Կասես, Վարդուշ ջան, հոգնած ես։ Ասա մի վարկյան, աչք փակել եմ։ Ինչի՞ չես փակել, շոքեր։ Չէ, հարցերս էին, շատ պատասխան չէի գտնում։ Մանյակին կանչեիր, խորհուրդ հարցնեիր։ Մանյակն ով է։ Քուրդ։ Քուրս ինչ իմանար դու ուրեիր, ում դռաններ թերև գալիս։ Ի՞, աղջի,
Ես ախպերդ չեմ, է որ խալխի դռները թերև գամ։ Ես շատ ծանր մարդ եմ, այդքան թեթև չեմ։ Դե ասա ուր ես։ Մենակ չասես գործեր ունեի, այս սենց կուշտեմ գործերիցդ։ Վարդուշ, որ իմանաս ինչ է եղել, պապայի գերեզման, միատնեն ձեր գեղավարի միատ լավ կպաչես ինձ։ Նույնիսկ։ Այո, ֆրիկիս գտել են։ Հետո, լավ ես, հո գլխի մազը չէր ծրվել։ Այդ մտամն չի ես ոտեմց խոսում որ։ Նախանձում եմ, խանդում եմ, ասմեմ ինչի ես կեզ ոտար մարդկանց, քո երեխեքից ավելի շատ սիրում։ Որովհետև նրանք համ ու հոտ ունեն, իսկ քո երեխեքը դառն են։ Նենց ես ասում, ֆրիկ, ոնց որ դու ես դրան կյանք տվել։ Մանո, աղջի, արի էլ մի փախի, արիստե։ Մանո, ինձ ինչ ես ուզում է։ Ձեն դու թողա, կասեմ ինչ եմ ուզում։ Արի Մանո ջան, արի, արի արևս, արի։ Այդ երբանից է տենց երկու քուր տենց մտերմացակ։ Են բախտբանից, երբ որ քեզ սանիկներդ ավելի թանկ ու քաղցր դարձան, քան քո սեփական երեխեքը։ Ասա վարդ։ Աղջի ջան, դու ինչի ես իմ ու իմ կնոջ մեջ կռիվ գցում, հա։ Ես հենց այսօր եմ թաբակում ես վեշերդ ու գնում ես ձեր գեղը, չլնեմ չիմանամ դու վարդուշին տրամադրես իմ դեմ։ Վարդ, ես քեզ քո ամուսնու դեմ տրամադրել եմ։ Հիվանդ մարդա Մանո ջան, թեթև տար ինձից սովորի։ Ճիշտ է, իմ հիվանդությունը վարակովի է, կարող է վարակվեք։ Հլը դավայ մի հատ երկու քուր թեթևի տվեք ու գնացեք, կարող է վարակվեք։ Դավայ, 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 դավայ։ Դու ինչ ես ուզում գնալ, ոնց գնա։ Երկու քուրն երկուսն էլ մի բոյի, մեկին տարա, մյուսը մնաց շանորի։ Անայ, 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 վարդիշ։ Աչքդ ու սիրտդ քեզ չեն խաբում, Վարդուշ ջան։ Ես եմ կյանք տվել ֆրիկիս։ Երևի ես։ Այո, ախպերս, ջան, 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 հլը սուսել է։ Սուսել է, ախպերս, սուս մի հատ ես մաման խոսեմ։ Սուս, մերնեմ ջանի, սուս։ Ուզում ես Հելին գնեմ բերդ ու ես անգամ միջև խորձերություն։ Ինչ ամտքովը տանցել։ Ես նրան կսպանեմ։ Կսպանեմ, եթե ինքը Էլիքիթը կողեց մեր ընտանիք ու էլի վազեց հետևիցս։ Սպո, եթե ես գնամ, դու էլ ստիպված չես լինի նրանից ազատվելու համար ծայրահեղ քայլերի գնալ։ Եթե դու դաժի գնալու փորձ արիր, այդ կանեմ ավելի արագ ու դաժան։ Սպո, լավ, դու ոնց ես պատկերացնում, ես ինչքան պիտի կուլտամ ես նվաստացումները։ Ես թույլ չեմ տա, որ դու քեզ նվաստացած զգաս։ Միակ նվաստացողը այդ ինքն է, որ ամուսնացած տղամարդու հետևից է վազում։ Իսկ դու կես բարձր պայի, որովհետև իմ սրտում կյանքում մենակ դու ես, ով ինչ ուզում ասի թքած ունեցի։ Դու նրանից փախչելու համար չէ ինձ առաջարկեցիր գնալ երկրից։ Այդ լիրբը համարյա թե ասել է երեխո մասին։ Հատիս գուշ լինես, Սպո ջան, մի սխալ բար, սխալ քայլ ու հենկայն կանգնեցնել չի լինի, որը սարև։ Սպո, ինչի ես լռում, ասա։ Նրանից ազատվելու համար առաջարկեցիր գնալ։ Ուզում եմ գլուխս պրծացնեմ։ Դու էլ պետք է թքած ունենաս իրա վրա ու իմ հետ գաս։ Որպեսզի չհասցնի ինքն էլ քեզ երեխա պարգևել։ Ջմջոգում, ինա դու ես անում, ուզում ես հունից հելնեմ անպայման։ Ոնց ես հասկացա, ինքն էլ ամտադիր քեզանից երեխա ունենալ։ Ու չէիր ասում, որ ինչ էլ լինի, ես քեզ էլ մենակ չեմ թողնի։ Հմ։ Ասում էի։ Դե ասոցի տերեղի, արի գնանք։ Կգնանք։
ախպերն է, այդ լիովիկը։ Պարզաբանումներ կարող ես չտալ։ Ես իրեն կասեմ, որ մաքրի քրոջը ճամփիցս, եթե չի ուզում, ես այդ կանեմ իմ ձևով։ Ալո։ Բարի օր, ապեր։ Բարև, բարև, ապե։ Որտեղ կարամ քեզ տենամ, խոսալու բան ունեմ հետդ։ Հենց որ ես է խոսալու բան ունեմ, տեղն ասա, ես կգամ։ Ահ, գալիս։ Բացատրություններ ունես ինձ տալու, սպո։ Որ երկրն ես ուզում գնանք։ Սպո, ինձ համար մեկա։ Ասա ինչքան ժամանակով ենք գնում։ Կգնանք ընդեղ կհասկանանք։ Իսկ երբ ենք գնում։ Սենց կանենք, կնենք վաղը, որ երկրի վրա տոմս կա, կտնենք, որ նում ես հարմար, ընդե կտրնենք։ Այդ դեպքում ես երեխույթ ես որ կգնամ մեր ոնց հրաժեշտ կտամ։ Պարտադիրա։ Ինչ, ամեն անգամ ձեր տուն գնալուց հետո միատ… Չես հասկանում, որ արդեն բավական է, հերիքա մեղադրես ընտանիքիս։ Ճիշտ ես, հնենց հավոր, որ թնապացուցել ես, որ չես տողնում ընտանիքըտ քիտը կողի մեր ընտանիքը։ Իսկ ընտանիքը տեղիակա մեր գնալու մասին։ Պատճառի մասին էլ։ Պետ չի իրանց որոշման ընդիմանալ, ուզում են գնալ, թող գնալ։ Լսի, գուցե դու մեզանից ավելի գիտես, Յուրի։ Բայց ինչի մեզ ոչինչ չի ասել, ինչի ամենակ քեզ տեղյակ պահել։ Վայ, կներեք, որ առաջինը ինձ ա տեղյակ պահել, ինչ ես դու էլ ամենթատ լարվածություն ստեղծում։ Այսպես ուրեմն, մենք չենք խառնվում Սպարտակի ու Էմիլիի գործերին, եթե ցանկանում են մեկնել, խնդրեմ, թող մեկնեն։ Աշխատանք է գնացել։ Երևի բալա, գնա խոհանոց ես է գալիսը։ Քեզ համար հաց դնեմ։ Դիր արև ես, դիր։ Ես ավելորդ եմ ձեր ընտանիքում։ Ես կարդացի ինչ ա գրել Սիման։ Շատ իզուր։ Պապ, ինչ ա Սիման գրել, որ ինքն ա ավելորդը։ Շատը ճիշտ արել։ Կարող ա նեղացել ա։ Թող նեղանա։ Ընդհանրապես թող չվերադառնա։ Լավ, գնա բա լսածդ գեր, ոլ Սիմայի անունը չէ լսեմ, գնա։ Կարամ քեզ տեսնեմ, Քավոր։ Ոնց ես։ Ոչ լավ, ոչ վատ, դու մենակ ասա, կարող ենք հանդիպել։ Ձենդ հանգիստ չի, այ բալա, հետ ինչ ես ապալ թապալ զանգել տենց։ Որ խոսանք։ Հա, ես չեմ պատրաստվում այսօր երեկոյան մեռնել, ոչ էլ շտապելու տեղ ունեմ, խոսանք էլ։ Չէ, այսօր ա պետք, կարող ենք տեսնել խոսել, թե չէ։ Պարտադրված քայլեր, այդ թվում և հանդիպումներ ես չեմ կամենում, լսում ես։ Կամենալու դեպքում էլ չեր լինի, եթե իմ ցանկությունը չլիներ քեզ տենալու ու խոսելու։ Բայց դու փորձի մինչև մեր հանդիպումը էլի հանգստանալ,
որ մեր խոսակցությունը ստացվի։ Նորից բարի օր, Լյովիկ։ Ես գիտեի կարքին տղես։ Եթե տենց է, Լյովիկ։ Կարքին տղեն ընկերոջ քրոջը չի հանդիպում։ Արա նախ ես չգիտեի, որ Սյուզին քո քուրն է։ Երկրորդն է Հավայի Միխասը։ Քուրս չէր, մեկ ուրիշն էր։ Խիչ ես ասում, որ ամուսնացած ես։ Հիմա դու ինձ պտիս թե կանգնես կյանք սովորցնես, Լյովիկ։ Բայ եթե իմացար, որ քուրս է Սյուզին։ Ծնունդի օրը, ախպեր։ Յանի դու չհրավիրիր ինձ։ Ծնունդի օրը պետքան լավ տղայս, այդքան ճիշտ ես մտածում, խի ծնունդի օրին ինձ չդրեցիր պատմեցիր սախ։ Խի չասիր ձեր հարաբերության մասին, ո՞նց եք ծանոթացել ինձ։ Քո մոմենտը սրտիս դարդ եղավ, չէի ուզում մանթո գցեի։ Ինչ ընթացքա ստացեք քո քրոջը ծանոթությունը։ Դե արի իմ այմացի սրը լիրբ քուրն իրան ինչ է ասել։ Հղիության մասին որ բան ասաս չի լինի, ուշոգում եմ։ Այդքան բարդ հարց եմ տվել, հա՞ չես կարում պատասխանես։ Գնա իրանից հարցր, ախպեր, ինձ ինչ ես ուզում։ Քեզ ճիշտ չես սպահում, սպո։ Դուք չես զգում, որ ես թեման իմ համար տահաճ։ Բայց դու չես պատկերացնում, որ իմ համար ավելի տահաճ ու վատ թեմա է։ Ծաղկաձորում ծանոթացել ենք, հետո ես եկել եմ քաղաք։ Ինչ ես ուզում, որ ել ասեմ։ Խիեր ուզում ենք ցեր։ Դու ինձ հարցեր ես տալու, ապա գնա իրան դու այդ հարցերը։ Այդ դեպքում դու ի՞նչ գործ ունես շենքի գրիշը։ Ախպեր, զանգե կանչել էր։ Բայց քեզ էլ էր, չէ՞ զանգե կանչը։ Այդ քո համար էր ուզում ենք ցեր, հա։ Ապե ոչմ քուրը սխալ քայլեր է անում։ Լավ կանես հետևես իրան։ Ահա, քո քայլերին էլ պիտի հետևեմ, ապե։ Անաս չէ, որ ես քրոջը հետևում եմ, դա ինքը ինձ օր ու արև չի տալի։ Ու եթե իրան իզնից հեռու պահես, իմացի համին զոգնած կլնես, համել իրը։ Կինդ գիտի՞ ես մասին։ Ահ։ Ահ։ Փաստորեն հրաշքներ լինում են, էլի ազիզ։ Արդյոք, ի՞նչ հրաշքի մասին է խոսքը։ Ուղղակի եկել եմ մեզ տեսության։ Ջան, ավելի ճիշտ հրաշքի մասին։ Ի՞նչ հրաշքի։ Հիմա կարես մի հատ այնպես բան ասես, որ սիրտը ստեղում կանգնի, ազիզ։ Մամ, երեխու հետ ես ու Սպարտակը երկրից դուրս են գնում։ Հա, հանգստանալու եք գնում։ Բնականաբար մշտապես չեք գնում, չէ՞ Էմիլի ջան։ Հա։ Ավելի լավ է այդպես իմանաք։ Որ երկիր եք գնում, Էմիլի ջան։ Այ։ Ինչ ունենամ քեզ, մամա, որ երկիրն եք գնում, ոնց սա աշխարհը տակ վրա է արել։ Դե Սպարտակը հիմա զբաղվում է այդ գործերով, չգիտեմ դեռ։ Միգնեմ ես քո ջան։ Ոյ, տատինա կարոտ է։ Հլը դուր, դուր մանո ջանի մեզ ճուտոին, դուր տեսնեմ իմս ճուտոին, մեռնեմ իրա ջանիկին, գնա տատիկին հրաժեշտա։ Աղջատա մահանում երեխես, ոյ մեռնեմ ջանին, ծովոտ տանեմ, էմոր, հլը լսի գանձես, իսկ չի լինի, որ ոչ մի տեղ էլ չգնաք, էլի, մնաք ստեղ, ճիշտ է, ամիսներով ինձ ոչ հիշում ես, ոչ էլ, բայց գիտես մի տեսակ հանգիստ եմ, էլի, որ գիտեմ, որ ամեն րոպե կարող եմ քեզ տեսնեմ, էլի։ Ոնց տեսնում եմ, միշտ պապան տանք չեմ։ Չէ, լսի, հերը տնենց կուրախանա, որ իմանա եկել ես, զանգեմ կանչեմ, հա։ Չէ, էլի, մամ, պետք չի։ Ինչի՞։ Էմիլի ջան, տրամադրությունը թեչ դուրս չի գալիս, կարող է ինչ-որ բան է եղել, թաքցնում ես։ Հա, բա ի՞նչ անի, ես որ սենց նայմ եմ երեխուս աչքերին, պատկերացրու, զգում եմ էլի, որ մեջը տենց թաքնված տխրություն ու թախից կա, հաստատ այդ Բալայանն են հա երեխուս խաթրին կպել, կասկած չկա դրանք են։ Մանո, դու սխալվեցիր, մամային էլ ամենց չպատության մեջ կսեցիր։ Մանո, ի՞նչ ես, բայ։ Ասես ի՞նչ ես, մանոն, իրարից դուս-դուս խոսում, ինձ ու մամային էլ կրվացնում, ծովը տանեմ, հնարև ջան։ Լսի հելը, Էմիլ, բայց Մաքսոյիս ինչի չբերեցիր, բերեիր, էլի։ Մամ, որ պապան վերցներ երեխուն, ինձ էլ Բալայանների տուն դատարկաձեռնում չէ ուղարկեր։ Լավ Բալայանը դարձել, հա։ Մամ,
Էլբան չեմ խոսում, վերջ։ Էլբան չեմ խոսում ցավը տանը։ Հələ լսեք, հիմա ինչ ենք անում։ Հələ լսի ապե։ Հələ լսի։ Հիմա մենք գնում ենք 3-ը։ Չէ, 4-ը։ 4-ը։ 4-ը ախորժակո հաց ենք ուտում, հաճիկի ենք ուտում, հաճիկի ենք ուտում։ Աջան եմ բանել, մի քիչ էտ բալայանների տան անցու դարձի տպատնեց, հայց, դե գնացիկ, գնացիկ, հատ սարկել, այլ։ Կարոտել է ես տունը։ Ու ես տեղ անցկացրած տարիներին։ Մի ջայլոց ասեմ, որ շատ գեղեցիկ ան նայվում ու սազում ակո պարանոցին։ Դուք ձեզ ճիշտ չպահեցիք, ես կարող եմ մեղադրել ձեզ։ Ինչի համար։ Գողության համար։ Իսկ ինչի չարեցիր, թե չէի նկատել, որ վզնոցը չկա։ Միգուցե բացատրեք, նպատակը ո՞րն էր, տարակ, հետո ուղարկեցիք։ Ես բացատրությունը կարծեմ այդ վզնոց հետ ուղարկել էի գերության տեսքով։ Հա, իմիջալոց, ծաղիկները դուրդ եկան, լավն են, չէ՞, գեղեցիկ էին։ Ի դեպ, լավ հիշեցրեցիք։ Ինչ շողության մասին էր գրված այդ գրության մեջ։ Ինչ որ ցանկություն ունեիք նորից տեսնելու իմ պարանոցին այս վզնոցը։ Իմ հիշելով ես սա չեմ կրել ձեզ հետ հանդիպելիս։ Հա դե բա իհարկե, վախենում էր որ ես այն կճանաչեմ, չէ որ ես եմ դառնալ անժել։ Կարծում եմ որ ժամանակն է ազատվեք այդ հիվանդագին մտքից։ Ես անժելը չեմ։ Դու ինձ համար միշտ անժելն ես։ Ես գնում ես։ Այո։ Բարժեր այսքան կար ժամանակի համար այդքան զուգվել, զարդարվել։ Ձեզ թվում ա ես ձեզ հետ սիրախաղ եմ սկսել։ Դե փողփոգելը չստացվեց, հիմա էլ սեր ու ուշադրություն ես խնդրում։ Ձեր խոսքերն անհիմն են և իրար հակասող։ Եթե ես անժելը լինեի, հաստատ ձեզ հետ սիրախաղ չէի սկսի։ Նա, ես ինքն սիրախաղի տարբերակը չհերքվեց։ Խոստացել էի զանգել Ֆրիկի մասին լոր ունենալու դեպքում։ Ինչ լուր կա, զանգել ա։ Հայտնվել ա։ Բա հետո, ինչ ասեց, ուր էր, ինչի էր այդպես վարվել։ Այդ մասին դու երևի իրանից իմանաս։ Դե չեմ ցանկանում ասել բաներ, որոնց մասին Ֆրիկի իմանալով ինձ չի ների։ Իսկ ինչի ինքը ինձ չի զանգել։ Դե որովհետև այդքան էլ լավ վիճակում չէր։ Ինչ ա եղել։ Դե ինքը իր խնդիրներով, որոնց մասին էլ եմ կրկնում, որ ես չէ, որ պիտի քեզ պատմեմ։ Ուզում եմ հանդիպել հետը։ Դե ինձ թվում ա, որ առայժմ դա հաստատ հնարավոր չի։ Բայց ստիպեցիր ինձ ավելի անհանգստանալ։ Չէ, անհանգստանալ պետք չի, քանի որ հիմա արդեն ամեն ինչ լավ է ու վստակ ենք, որ իրականքին վտանգ չի սպառնում։ Ինչի սպառնացելը։ Դե գիտես, որ Ֆրիկը մեզ հետ չէր, ստեղ չէր, ինչ ասես, մենք իր հետ կապված մտածում ենք, իսկ հիմա քանի որ էստեղ է, ավելի հանգիստ ենք, ուղղակի տրամադրությունն է մի քիչ վատ։ Հաստորեն դրամադրությունն էլ ա վատ։ Հա, հուսանքը լավանա։ Ես նրան վատ դրամադրությամբ չեմ պատկերացնում։ Այդ իրա մոտ երկար չի տևում, շուտ կանցնի։ Լավ, ես այսօր անպայման կփորձեմ հետը խոսել ու հանդիպել։ Իսկ ես շնորհակալ եմ, որ զանգեցիր ու տեղեկացրիր։ Խնդրեմ, ու ես ուրախ կլինեմ, որ քո Ֆրիկի հարաբերությունները ավելի լուրջ ընթացք ունենան։ Հենա Ֆրիկը հայտնվեց, իրան ենք սպասում, վաղն էլ հենց բացումը կանենք։ Ա, քավորին էլ կհրավիրենք։ Հա, բայց այլ ո՞նց, առանց քավորի ի՞նչ կլինի։ Ուղղակի ուզում եմ հասկանամ իր ու Ֆրիկի հարաբերությունները ո՞նց կընթանան, որ ոչ նա նեղանա, ոչ էլ նա։ Տանով, բայց մտածում եմ ավելի լավ, չի Ֆրիկի կապտուկները անցնի, նոր բացումը անենք։ Է, ցավը տանեմ, էտի՞ կապ ունի։ Հենա կգցրվի, կմոռանա այդ ամեն ինչի մասին։ Արա, բայց ոնց որ դեբիլացած լինի այնքան են ծեծը։ Չէ, չէ, ինքը ուղղակի նեղվելա, որ քավորն ա փրկե իր կյանքը։ Արա, բայց քո կարծիքով կբարը չէ՞։
երկու տարբերակ կա, կամ պետք է նորմալ իրան գնան ստուգվեն, հասկանան իրար հերուտը են թե չէ, կամ էլ ֆրիկը տենց կատաղած պետք է շարունակի ապրել։ Բարև համով ջան, տանը մեծերից ով կա։ Դուք ո՞ւմ եք ուզում, ձեր ծերմկը ծանոթ է։ Ինձ ֆրիկն է պետք, բայց գիտեմ, որ ինքը էստեղ չի։ Դուրս է եկե ֆրիկը, գնացել է քավորի մոտ։ Ֆրիկը հայտնվել է։ Բայց նա տնից գնացել էր, չէ՞։ Երեկ եկել է։ Բրավո։ Այս ճոճա ֆրիկին էր ուզում։ Դու գնակո խաղերին, ես ճոճան կճանապարհեմ։ Բարև։ Ինչ եք ուզում։ Իմացա, որ ֆրիկը հայտնվել է, ավելի ճիշտ երեխան ասեց։ Եթե երեխան իմանար, որ դա ձեզ ասելով ֆրիկին վատություն կանի, հաստատ չեր ասի։ Ֆրիկն եկել է ու դա ինձ բավարար է։ Ինչպես նաև են, որ իմացա, որ կարպիչի մոտ է գնացել։ Այդքանի համար էլ շնորհակալ եմ։ Դավո! Դավո! Ասա։ Ինչ ասեմ, ինչեր ինձ կանչելու փոխարեն կյանքդ պատում, ֆրիկը սենց, ֆրիկը եկել է, ֆրիկը նենց, հը՞։ Սխալ եմ, արե։ Այստեղ լավ է, այստեղ մեզ ոչ ոք չի խանգարի։ Կարո՞ղ, կարո՞ղ դու ինձ ասես, թե ինչից սկսեմ։ Չէ, ես կխոսեմ մինչև քո սկսելը, իսկ այդ ընթացքում դու բան արա, փորձի մտքերդ հավաքել իրար գլուխ։ Հա, բայց քավոր, ես ուզում եմ իմանաս, որ ես երբեք չեմ ուզեցել քեզ նեղացնել, այդ հաստատ իմացի։ Այն օրվանից, որ ես ձեզ տեսել եմ, ու այն օրվանից, որ ես ձեզ քավոր կանգնեցի, դու շատ լավ գիտես, որ իմ զգացողությունները քո նկատմամբ բոլորովին այլ էին, ոչ այնպիսին, ինչպիսին քո ընկերների դեպքում։ Բոլորն էլ նկատում էին, չէ՞։ Դե, ես չգիտեմ, դու իմ տղեն ես, թե արյան կանչներ, որ ինձ կապել էր քեզ, թե պարզապես մտել էիր սիրտաս։ Ես քեզ սիրում եմ, Շալակոտ։ Ես է քեզ եմ շատ սիրում, քավոր, բայց որպես քավոր, որպես հեր, մի բան է լավ էլ, իսկ հերասվածի հանդեպ ես 25 տարվա ատելություն եմ կուտակել, որը որ չեմ ուզում քեզ տալ, դու դրան արժանի չես։ Եթե պարզվի, որ ես քո հերն եմ, կարող ես արժանացնել ինձ քո ատելությանը, հա, կարող ես կանգնել ինձ դեմ դիմաց ու ասել այն ամենը, ինչ մտածում ես իմ մասին, ոչ թե լակոտի պես փախե փախտաս, բայց ոչինչ, հետո կհամոզվես, որ ես քո ատելությանը արժանի չեմ, որովհետև ես չեմ իմացել իմ երեխու գոյության մասին։ Պետ չի, քավոր, մի ասա։ Ես չեմ իմացել, Բալես, չեմ իմացել, որ այդ Ագնեսին մի քանի անգամ բարևելուց հետո հվիացրել եմ, չեմ ասում է, որ իմանայի կամուսնանայի հետը, բայց գոնե երեխուն տեր կկանգնեի։ Ես չեմ ուզում, որ այդ իմ մերը դուրս գա։ Գիտես, ես ուզում եմ, ուղարկեմ դրան գրողի ծոցը, եթե ես ամենի մեջ մի մեղավոր կա, դա ինքնա։ Ինչ ա պետք ես կա, որ արյուն տան։ Եթե ուզում ես քո կամոք, ես քեզ ոչ մի բան չեմ ստիպի։ Կտամ, քավոր։
Վերկաց։ Չի քավը։ Վերկաց կասում։ Դու իմ տղեն ես։ Անկախ ամեն ինչից։ Պապայի կերեսման, ես քեզ իմ տղուպ ես սիրում եմ։ Թու արա ոնց է ներվերս խաղթում, որ չխոսացի։ Հնս տպավորություն էր, ոնց որ բերանս պագի ու գլուխս պրծացրի, էլի։ Բայց հորեսարև ընենցա, որ ես հայել պատրաստ էի, սախ դնեի աղբոր դեմը։ Այդ եթե քուրը աղբորը չի պատմե, որը որից հետո է, ուրեմն իրանը տենց էր պետք։ Արա, բայց դե մեկ արա է, ոնց որ ես իմ ով լնեմ։ Հորես էի մեղադրում իրա արածի համար, բայց ոչ մի բանով չզիջեցի, էլ եկավ ընգավ գալխիս էլի։ Վերջ, բարիշեցինք։ Հապես մենք իրար հետ չենք էլ կրվել, քավոր։ Բա ինչ, առանց կրվելու նեղացել էինք իրարից։ Դե չէ, քավոր, ուղղակի կոտրված եմ, անհանգիստ եմ, մի քիչ մանթրաժ եմ, չեմ հասկանում ինչի հետ է կապված այս վիճակը։ Որպեսզի այդ ամեն ինչը մոռանաս միանգամից, ուրեմն մոռանում ես այն փաստը, որ ես կարողա քո հերը դուրս գամ։ Մոռանում ես անալիզների, արդյունքների մասին, ապրում ենք առաջվա պես, հաշտ ու համերաշխ։ Հա, բայց ես նենց կուզեի, որ ես ամեն ինչը ինչ-որ կատարվում է, մեր շուրջը չպտտվեր, քավոր։ Այ բալա, մոռանում ենք դրա մասին, մինչև այն պահը, որ պարզվի, թե մենք ով ենք իրար։ Չնայած չեմ կարծում, թե այդ ամեն ինչը մեր հարաբերություններում ինչ-որ բան փոխի։ Դե լավ, ես գնամ, դու որոշի օրը արյուն տալու, ու ինձ խաբար արա, լավ։ Լավ, բայց մեզ մոտ ոնց է, հիշում ես չէ, այսօրվա գործը վաղվա չենք թողում, ուրեմն առավոտ շուտ գնում ենք այդ հարցերը լուծելու ու վերջ։ Դե անհամբեր կսպասեմ վաղվա օրվան, շունչս պահած։ Բալա, շունչը ինչի ես պահում, հանգիստ շնչի ու արտաշնչի, մանավանդ որ աստված գիտի այդ անալիզների արդյունքները երբ են տալու ես, թե ես գնացի քավոր։ Ժեմ, բայց արժեր, որ էստեղ գալ, ախր ես իմ գինեկոլոգն ունեմ է։ Լսիր, այստեղ բարձրակարգ մասնագետներ են, վերջին սարքավորումներն ու չգիտեմ ինչերը, մի խոսքով նայ, սուպեր տեղ եմ քեզ բերել։ Մերսի, որ հետս եկար, ուրիշ մեկը չունեմ, ում կարող էի պատմել իրավիճակիս մասին։ Սուս, մի հատ թող նայեն, հասկանան ինչ է, ինչ չի։ Ինչ է հասկանան։ Դա կարողը հղիել չես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ընկերուհիս ցանկանում է պարզել, արդյոք հղի է։ Բարի, ես հիմա քարտ կբացեմ և կուղարկեմ ձեզ բժշկի մոտ։ Լավ, ինչ կասես, Սուս։ Անուն, ազգանուն, հայրանուն։ Այո, ձեզ մոտ 7 շաբաթական հղիություն է։ Ես երեխային լույս աշխարհ կբերեմ Սպարտակ, իսկ դու կպարտավորվես նրան հայրություն անել, ես կստիպեմ քեզ։